Gago Heresy! Gago Heresy! Gago Heresy! Gago Heresy! Մենք այսպայն գտնվում ենք բարձագույն դատական խորհրդի շենքի դիմաց, որտեղ հավաքվել են մեկ տասնյակի հասնող քաղաքացիներ, որոնք պահանջում են այս խորհրդի նախագահ Գագիկ Հարությունյանի և մարմնի մյուս անդամների, 9 անդամների հրաժարականը։ Բարձագույն դատական խորհրդն ունի 10 անդամ։ Նախորդ տարի այս խորհրդի 5 անդամները ընտրվեցին դատավորների ժողովի կողմից, 5-ը խորհրդանը նշանակեց։ Բարձագույն դատական խորհուրդը որոշում է դատավորներին առնչվող մի շարք հարցեր, այդ թվում նրանց լիազորությունի ձրկելու հարցերը, նաև այս խորհուրդն է նախագահին և խորհրդանին առաջարկում դատավորների թեկնածուներին։ Բարձագույն դատական խորհրդի լիազորությունների մեջ է մտում նաև քրեական գործարուցելու պարագայում որոշել, արդյոք դատավորները պետք է զրկվեն անձեռմխելիությունից, թե ոչ։ Ոչ թե կոնկրետ բարձրագույն դատական խորհրդի ինստիտուտի դեմը, այլ մասնակից այդ անդամների դեմը։ Ինչու որոշեցիք նման պահանջով հանդես գալ։ Որոշեցինք նման պահանջով հանդես գալ, որովհետև Հայաստանում դատարանները չեն գործում այնպես, ոնց որ պետքա։ Այսինքն հեղափոխության տրամաբանությունից հետևում էր, որ պետքա Հայաստանի Հանրապետություն իշխանության բոլոր 3 ճյուղերը փոխվեին, բայց մենք տեսանք, որ օրենսդիրը, գործադիրը փոխվեցին, դատականը մնաց 9-ը։ Սկսել ենք բարձագույնից։ Ինչու ինձ բարձագույն։ Ձուկը գլխից է, չէ՞ հոտում։ Հիմա վերևից ենք սկսել։ Գնա այդ քայլինս ձեզ Գագիկ Հարությունյանը բարձագույն դատական խորհրդի անդամները ձուկ պահանջով, որտեղ օրենք իրենց թույլ է տալիս եւս 4 տարի պաշտոնավար։ Ինձ թվում է, եթե չգնա, մենք լիքը քայլեր ունենք։ Մենք ամբողջ ազգովի ոտքի կկանգնենք ու կստիպենք, որ ինքը իր հրաժարականը տա։ Ինչ կարծում ես, այս պահանջը առաջացավ Քոչարյանի գործի որոշումից հետո։ Որ ճիշտ ասեմ, կոնկրետ իմ մոտ այս պահանջը միշտ է եղել։ Վարչապետը, որ առաջի օրը հաղթանակը տարել է, արդեն նստել է վարչապետ, ես մտածել եմ, որ այս համակարգը պետքա փոխի։ Ճիշտ է, մեր վարչապետը այնքան նուրբ է մոտենում այս հարցերին, մտածում է, որ իրանք իրանց պետք է հրաժարական ընտային, որովհետև իրանք գիտեն ինչ կեղտոտ ձևով են աշխատել։